Bar երեկո ձեզ հարգելի հայեր ջան, ժողովուրդ ջան, ընկերներ ջան, ես ավտո եմ վարում, մեքենա եմ վարում, չեմ կարողանում կարդալ ձեր գրառումները, բայց ինչպես այսօր առավոտ արդեն խոսք էի տվել, երեկոյան ասեցի կմիանամ, մի քիչ ուշացավ իմ միացումը, բայց ամենայն դեպս կունենանք live, հիմա այս եթերով ձեզ կպատմեմ, թե ինչ է կատարվել Ամստերդամում. Ես այսօր հանդիպում ունեի համահայկական հիմնադրամի հոլանդական մասնաճյուղի նախագահի հետ, բայց մինչև այդ թեմային անցնելը մի հատ ավելի կարևոր թեմա կա, որը հենց հիմա ակտուալ է եւ դրա մասին եմ ուզում խոսամ եւ բերեք դրանից էլ սկսենք։ Շատերը գիտեին, ովքեր էլ որ չգիտեն, ասեմ, որ այսօր ՄԱԿ-ի այդ ինտերնացիոնալ ամենամեծ կառույցի եւ կարևորագույն կառույցում տարբեր երկրներ կարողացան իրենց խոսքը ասեն։ Արարատ Միրզոյանը այնտեղ ներկա է եւ դիվանագիտական շատ ուժեղ գործ է առաջ տանում։ Մենք տեղյակ ենք, որ մի քանի օր առաջ Հագայում, Դենհախում, Ադրբեջանին Հայաստանը դատի է տվել եւ այս քայլերը, որ հիմա արվում է, հենց այնպես չի։ Թեկուզ դատաները, թեկուզ այդ քայլերը, որը արվում է, այսօր Փաշինյանի ելույթը ես տեսա մի քիչ առաջ, ՄԱԿ-ում հերարցակում էին, դա վիդեո էր, որը Հայաստան ինքը ճիշտ անտեղ չի, բայց վիդեոն հերարցակեցին եւ շատ կարեւոր է այս մասը, ժողովուրդ ջան, որովհետեւ սրա մասին ես ամիսներ առաջ եմ խոսացել, բայց հիմա մենք դա արդեն տեսնում ենք, այսինքն տեսնողը կտեսնի։ Ես ամիսներ առաջ ասել եմ, որ Արցախում ցեղասպանություն է տեղի ունեցել, այս վերջի պատերազմի ժամանակ։ Գենոսիդ է եղել, եւ գենոսիդը շատերը երևի չգիտեն, դա մենակ մարդկանց սպանելը չի։ Եթե ինչ-որ կուլտուրայով հողի հետ կապված բնիկ մարդիկ ինչ-որ միտեղ ապրում են ու նրանց դու տեղից քշում ես, սպանում ես, հալածում ես, դա հենց ինքը գենոսիդի մեջ է մտնում, ցեղասպանություն է դա։ Ու ես ասել էի ամիսներ առաջ, որ ամեն ինչը տանում է նրան, որ մեր դիվանագետները, նոր դիվանագետները եւ նոր նախարարությունը, որ պետք է կազմի, նրանք այդ փաստի հիման վրա դիմելու են ՄԱԿ եւ հենց այդ փաստի հիման վրա ինտերնացիոնալ այդ բանաձևներից են կորզելու ՄԱԿ-ից, որում գոյություն ունի այդ ցեղասպանության հատկանիշը, որը հենց հիմք է լինելու Արցախի անկախությանը։ Իսկ Արցախի անկախության մասին խոսալուց Արցախը, երբ ասում եմ, միշտ հիշեք, Արցախը ներառյալ տարածքներն են պլյուս Շուշի պլյուս Հադրութ, մինիմալ։ Հիմա ես չեմ խոսում Արցախի ապահովության համար այն 7 տարածքների, դա ուրիշ թեմա է։ Բայց այն թեման, որ մենք պետք է իմանանք, Արցախը Հայաստանը եւ վերջ, թեկուզ սենց ասեմ, անկախ է թե եւ վերջ, Ադրբեջանի հետ կապ չունի, եւ Արցախի մեջ ներառյալ տարածքները, այսինքն սովետական ժամանակներում ԼՂՄ-ի Լեռնային Ղարաբաղի տարածքները, որի մեջ մտնում է Շուշին եւ Հադրութը։ Ուրեմն մենք տեղյակ ենք, որ Արարատ Միրզոյանը եւ մեր դիվանագետները դատի տվեցին Ադրբեջանին եւ դատի են տվել մարդասիրական տարբեր առումներ կային, բայց ընդհանուր սա պատրաստություն էր ուղղակի այս Փաշինյանի այսօրվա ելույթին, որը էդի հենց այնց ելույթ չի։ Դա ուղղակի օրինական եւ ուժ ունի այդ մարդու խոսացածը Փաշինյանի, հասկանում եք, դա շատ կարևոր է եւ ինչ ասեց Փաշինյանը։ Մի քանի թեմա շոշափեց, որը բոլորը սպասում էինք։ Գերիների առումով, գերիներին պետք է ազատ արձակեն։ Հայաստանի սուվերեն տարածք են մտել, դա պետք է արվի։ Կոմունիկացիաների բացումը, երկու կողմն էլ ասում են, հիմա սրա մասին էլ կխոսամ։ Այո, Հայաստանն էլ է ուզում, որ բացեն, բլոկադայից դուրս գա, այո, բայց Հայաստանն էլ է որոշում, թե ոնց կբացվի, երբ կբացվի։ Եվ այլն, բայց ամենակարևորը դա հենց այդ Արցախի հարցն էր, որը Փաշինյանը հենց դրանով էլ սկսեց։
Նա բացատրեց, որ պատերազմը իլեգալ էր, որովհետև ՄԱԿ-ի բանաձևներով, ՄԱԿ-ի օրենքներով ագրեսիայի շնորհիվ ոչ մեկ իրավունք չունի գնա հող գրավի։ Մանավանդ, եթե գոյություն ուներ Մինսկի գրուպը, Ռուսաստան, Ֆրանսիա, Ամերիկա, դրանք 3 հատ ՄԱԿ-ի հիմնական վետո ունեցող երկրներն են, որը ՄԱԿ-ում էլ շատ ուժեղ են եւ այնտեղ այդ հարցը լուծելու են։ Այդ 3-ն էլ ասել են, որ ուժով հարցը չի լուծվելու։ Այդ ասածը արհամարեց Ադրբեջանը, ուժով մտավ եւ մի հատ երկրորդ բաղադրիչ կա, Փաշինյանը դա նշեց։ Այն ժամանակ, երբ աշխարհը պայքարում էր կովիդի դիմաց, աշխարհն էր պայքարում, ՄԱԿ-ն էր պայքարում է միջև հիմա։ Ադրբեջանը այդ պահին մտավ Հայաստան։ Ու այդ Ադրբեջանի Հայաստան մտնելը, Ադրբեջանը ժխտում ասում է Հայաստանն է պատերազմը սկսել, բայց սա պատահականություն չի, որ մի քանի օր առաջ, 2 օր առաջ Ամերիկայի կոնգրեսը բանաձև ընդունեց, որ ագրեսիան սկսվել է Ադրբեջանի կողմից եւ Ադրբեջանը հարձակվել է եւ պատերազմ է սկսել։ Ու Ադրբեջանին պետք է պատժել։ Ու սրա հետևանքները Ադրբեջանը զգալու է։ Ամերիկան աշխարհի ամենահզոր երկիրը, որը ամենամեծ բացի ֆետոից ինֆլուտ այդ ազդեցություն ունի ՄԱԿ-ի վրա, Ամերիկան արդեն ասում է Ադրբեջանը սկսել է։ Երկրորդ մասը Ռուսաստանը հզոր երկիր, երևի աշխարհի մակարդակով երկրորդ ՄԱԿ-ի մասշտաբով ուժեղ երկիր է։ Ասում է, որ Ադրբեջանը խախտում է հրադադարը, կրակել է, արդեն մի քանի անգամ հայտարարել են։ Իրենց սայթում արտաքին գործերի գրում են, որ Ղարաբաղի Արցախյան տարածքներ, հասկանում եք, հենց այդ ձևակերպումը, դա հենց այնպես չի։ Այս բոլորը տանում է նրան, Փաշինյանը հենց ինքը ասաց, որ երկար տարիներ կտևի, բայց ես ձեզ վստահեցնում եմ, Արցախը լինելու է առաջի հերթին ազատ եւ անկախ, ինքնորոշում է լինելու, Արցախի ժողովուրդը որոշել են, որ ազատ են։ Երբ դա եղավ, իսկ եթե Հայաստանը այդ ժամանակ լինի բարեկեցիկ երկիր, ես ձեզ վստահեցնում եմ, հենց նույն Արցախի ժողովուրդը կմիանան Հայաստանին։ Այդ միտքը, որ Արցախի ժողովուրդը կարող է Ռուսաստանին միանա, դա կլինի միայն եւ միայն այն դեպքում, եթե մենք Հայաստանին անտերության մեջ թողնենք եւ Հայաստանը վատ երկիր լինի եւ ես վստահ եմ Արցախը չի ուզենա միանա Հայաստանին։ Կուզենա ավելի ապահով ապրի Ռուսաստանի տակ։ Բայց դա Փաշինյանը շատ լավ հասկանում է, դա հասկացողները հասկանում են եւ մենք բոլորս աշխատանք ենք տանում, որ Հայաստանում լինի բարեկեցիկ լավ կյանք, որ Արցախը ցանկանա միանա Հայաստանին։ Ապագայի երաժշտություն եմ հիմա պատմում, բայց հավատացեք, սկիզբը դրված է։ Սա հենց այնպես չէր, որ սնայպեր Լևոնը, մեր առաջի նախագահը, միշտ ասում էր մենք այդ 7 տարածքները չենք կարող պահենք, որովհետև ՄԱԿ-ը որոշում է կայացրել ձևաչափեր կա, բան կա, որ դա Ադրբեջանինն է։ Նա եթե ՄԱԿ-ը, հասկանում եք, այդ կառույցը աշխարհի ամենամեծ եւ հզոր որոշեց եւ որոշումները արդեն այդ բանաձևները այսօրվանից արդեն Դենհախի դատարանում որ բան են անում, ձևաչափեր է գալիս, որ Արցախը ազատ եւ անկախ է, Արցախը կապ չունի Ադրբեջանի հետ։ Հասկանում եք, դա ապագայում միայն եւ միայն կբերի նրան, որ Ադրբեջանը չի կարող պահի այդ տարածքները, հասկանում եք։ Ուղղակի հնարավոր չի։ Եթե լինի Արցախում Փաշինյանի նման ինչ-որ, Ադրբեջանում Փաշինյանի մակարդակի ինչ-որ առաջնորդ, Իլյուշը գնա, կարող է նրանք փորձեն աշխատանք տանեն, բայց Իլյուշի առումով եւ այդ օլիգարխիայով եւ Ադրբեջանում այդ խայտարակ վիճակը, որ նրանք ունեն, ստրուկի պես են ապրում, հավատացեք, Ադրբեջանի քաղաքացին ստրուկի պես ապրում, ազատություն չունի եւ օլիգարխիան է հիշում։ Նրանց ապագան մութ է, ինչպես մեր ապագան էր մութ Քոչարյանի եւ Սերժի ժամանակ։ Հիմա մեր ապագան լուսավորված է եւ մենք գնում ենք դեպի լուսավոր եւ բարեկեցիկ Հայաստան։ Ու ես ձեզ վստահեցնում եմ, այս ճանապարհը որ բռնել ենք, ես այս ճանապարհը տեսնում եմ։
մեր պետությունը, մեր դիվանագիտությունը, բոլոր մեր թերություններով հանդերձ, անթերի պետություն չկա, անց չկա, ինձնից բռնած, ձեզնից բռնած, Փաշինյանից բռնած անթերի մարդ չկա, բայց այս ճանապարհը, որ մենք բռնել ենք, սա լավ ճանապարհ է, սա ճիշտ ճանապարհ է։ Այս ընթացքում ՄԱԿ-ի առումով ուշադրություն դարձրեք գալացող ժամանակ, գալացող տարիներ, մենք հաճախ ենք տեսնելու այսպիսի դրվագներ եւ կամաց այդ ինտերնացիոնալ հարթակներում պոզիցիայի մասին, երբ ես միշտ խոսում էի, սա ամենաբարձր պոզիցիաներն է, ամենաբարձր հարթակներն է, ստեղ է որոշվում երկրի ճակատագիրը, ու մենք այս պայքարի մեջ հաղթում ենք, հասկանում եք ժողովուրդ ջան։ Նրանք, որ Հայաստանին այսօր Փաշինյանին հետևեցին, սա տեսան, բայց մարդիկ էլ կան, որ Ադրբեջանին էլ են հետևում։ Խելացի մարդիկ թշնամուն էլ են հետևում։ Ադրբեջանը ինչ ասեց այսօր։ ՄԱԿ-ի մասշտաբով հայտարարեցին, որ Հայաստանը չի մեր հետ համագործակցում կոմունիկացիաների բացելու առումով։ Միակ բանը, որ նրանք ասեցին, հետո ստեղ մի հատ կարևոր բան կա։ Այդ առումով, երբ նրանք ասեցին չի մասնակցում կոմունիկացիաների բացմանը, նրանք միջանցք բառը ուղղակի չօգտագործեցին, որովհետև նրանք էլ չեն կարող օգտագործեն այդ բառը։ Միջանցքը նշանակի սուվերեն երկիր պահանջել Հայաստանի Հանրապետությունից։ Իսկ եթե նրանք այդպես բարձրաձայնեն ՄԱԿ-ում, նրանց վերջը կգա։ Միակ խումբը, որը հիմա խոսում է միջանցքից, դա հներն են, դա չնդիմությունն է։ Ադրբեջանը ձենը կտրել է, չի խոսում միջանցքի մասին։ Ներկայիս պետությունը երբեք չի խոսացել միջանցքի մասին, չկա այդպես բան։ Միայն եւ միայն խումբը, չնդիմությունը, հային դեմ աշխատող խմբակցությունը դա Հայաստանում 5-րդ շարասյունն է, որը միջ օրս խոսում է միջին ինչ որ խոսում է, որ հայ զանգում է եւ այլն։ Ջորջան, մի վարքյան ինձ զանգում են, ես մի հատ անջատեմ, այսպես էլ կարելի արա, մի վարքյան։ Լավ, ձենը չի կտրվում, բայց հույսով եմ չի խանգարի մեզ, զանգողը հիմա կանջատի, երևի նայում էր, հասկացա, որ պետքա չզանգի։ Ուրեմն, Ժորժան, շատ կարևոր ժամանակներ ենք հիմա մենք, ժամանակներում ենք ապրում, որտեղ Հայաստանի ապագան տարածաշրջանների, բայց հիմա Հայաստանի ապագան որոշվում է ու դեպի լավը։ Ես շատ լավ հասկանում եմ, որ 7 պատմական Արցախի տարածքները, երբ մենք կորցրեցինք, երբ մենք Շուշին կորցրեցինք, Հադրութը կորցրեցինք, դա ուղղակի ահռելի վատ բան էր։ Հասկանում եք, ոչ մեկ թող չգա ինձ պատմի, որ լավ տվեցինք պրծանք, ոչ, այդ հողերը մենք պետքա պահեինք։ Կյանքի գնով տղեկը փորձել են պահեն, 44 օր պահել են։ Այն պատերազմը, որ 4 օր պետքա տևեր, Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան, ատոմային ուժեր, ահաբեկիչներ 4 օրում պետքա հասնեին Շուշի, Լավրովյան պլան։ Տղեկը 44 օր պահեցին։ Եթե մի փոքր ավել հաջողվեր պահեինք, եւ տրոմպը հեռանար եւ աշխարհայացը փոխվեր, կարող ուրիշ ձև վերջանար այս հարցը։ Չստացվեց, բայց տղեկի ջանքով այդ 44 օրվա ընթացքում հիմա ունենք այն, ինչ որ ունենք։ Ու սրանով նկատի ունեմ այդ պոզիցիաները, որ հիմա մենք բարելավում ենք։ Նրանց հոգին լուսավորված է, նրանց հարազատներին, բարեկամներին 100 տարուց ավել, 1000 տարի մենք պետքա շնորհակալ լինենք, որ այդպիսի բալիկներ, այդպիսի զավակներ են ունեցել, որ Հայաստանի Հանրապետության ճակատագիրը պոզիտիվ ձևով որոշեցին նրանք այդ պատերազմին մասնակցելով։ Հիմա ՄԱԿ-ի հարցով հետևելու ենք, ես ձեզ անպայման տեղյակ կպայեմ, թե այնտեղ ինչա կատարվում, որովհետև սա շատ կարևոր է, հասկանում եք։ Սա կարևոր է, ուղղակի նացիոնալ մակարդակից բարձր է, ռեգիոնալ մակարդակից բարձր է, աշխարհի հարցերը այնտեղ են լուծվում։ Մենք ուզենք թե չուզենք։ Եթե մենք չենք մասնակցում այնտեղ,
որը ռոբի Սերժի ժամանակ չէինք մասնակցում։ Իսկ Ադրբեջանը լոբի էր անում, 1000 ու մի բանաձև հանեցին։ Հիմա մասնակցում ենք ու հաղթում ենք Ադրբեջանին ու հաղթելու ենք միշտ։ Լավ, սա մի կողմ։ Հիմա մի հատ ուրիշ բան։ Հայաստանի շուրջ շատ անհանգիստ է վիճակը։ Հայաստանում վիճակը ստաբիլ է։ Ես իմ հաշվարկներով միջև նոր տարի էլ ազիկները, քոչվորները, նրանց զինվորներին Հայաստանի սուվերեն տարածքից կհանեն։ Իլյուշը կհանի, որովհետև նա հասկանում է, եթե չհանի, շատ մեծ խնդիրների առաջ է կանգնելու, իրան հետաքրքիր չի իր երկիրը այդքան, ուղղակի իր պոզիցիան, իր երկրում շատ դժվար պոզիցիայի մեջ է լինելու։ Բայց այստեղ մի հատ Պարսկաստանի հարցը կա։ Դուք տեղյակ եք, որ Պարսկաստանը զորքերը քաշել է Ադրբեջանի սահման, պատմական Արցախի, սենց ասեմ, որ չասեն ինչ ես ասում Ադրբեջանը, չասեն Զանգեզուրը ստեղ անդեղը։ Պատմական Արցախի տարածքի մոտ ու այնտեղ զորավարժություններ անում։ Երեք էլ ազիկները կրակել են օդանավի վրա, ուղղաթիռի վրա, պարսկական եւ այլն եւ այլն։ Ուրեմն ինչի է Պարսկաստանը սա անում, որովհետեւ Թուրքիան, Պակիստանը, Ադրբեջանը զորավարժություններ են անում Պարսկաստանի սահմանի վրա։ Պարսկաստանը երբեք չի վախեցել Ադրբեջանից որպես երկիր։ Ադրբեջանը ինչքան էլ ուժեղանա, նա չի կարող Պարսկաստանից հող պոկի։ Պարսկաստանի նորթում, հյուսիսում ապրում են 25-ից 30-25 միլիոն ազերի ապրում։ Տենց են կոչվում, բայց գենետիկորեն պարսկական ցեղեր են։ Ադրբեջանը ինքնուրույն դա չի կարող անի, բայց Թուրքիայի հետ միասին նրանք կարող են Պարսկաստանի մի մասը պոկեն։ Դա հնարավոր է, որովհետև Թուրքիան տարածաշրջանում հզոր երկիր է։ Բայց եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը միասին երբեք, նույնիսկ հիմա որ Թուրքիան ուժեղացել է համեմատ, չէին փորձի Պարսկաստանի հետ գլուխ գլխի տային, եթե նրանք չունենային Իսրայելի աջակցությունը։ Իսկ Իսրայելի աջակցությունը նրանք շատ մեծ մասշտաբներով հիմա ունեն։ Դե Պակիստանի հարցը, Պակիստանը Ադրբեջանի նման պատմությունը իմացողները գիտեն։ Արեստական սարքած երկիր է։ Անգլիացիք պոկեցին հնդիկներից, սարքեցին, որ հնդիկներին ճնշեն։ Պակիստանցիք ու հնդիկները ոնց որ հայերն ու թուրքերը իրար ատելով ատում են։ Հնդիկները մեր աղբերներն են, պակիստանցիք Ադրբեջանի աղբերները։ Իրար հետ էլ լավ մոտիկ։ Նույն պատմությունով, իրանք էլ չգիտեն ինչ ազգ են, ինչ կրոն ունեն եւ այլն եւ այլն։ Հիմա այս Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ Պակիստանի խաղերի մեջ մեծ դերակատարություն ունի Իսրայելը, որը ֆիզիկապես չի մասնակցում, ասենք զինվոր չէ, բայց զենքով էլ, բանով էլ, ամեն ինչով օգնում է։ Անում էր պատերազմը Հայաստանի դիմաց, հիմա անում է ինչ-որ բաներ Պարսկաստանի դիմաց։ Ինչի է Իսրայելը սա անում, որովհետև Պարսկաստանը հզորանում է։ Երբ Տրումպը գնաց, Բայդենը եկավ, Պարսկաստանը նորից սկսեց շնչել, որովհետև Տրումպը փակել էր օդը Պարսկաստանի, Թրամփը։ Բայդենը եկավ, Պարսկաստանը շնչեց եւ Պարսկաստանը հիմա պարզվում է մի քանի ամիս հետո կունենա միջուկային զենք։ Նրանք տարիներ աշխատում են դրա վրա։ Ինչ որ փակած բաներ ա եղել, դանդաղացրել են եւ այլն եւ կդառնա տարածաշրջանում միջուկային ուժ։ Մեր տարածաշրջանում չկա միջուկային ուժ։ Ոչ Թուրքիան ունի միջուկային ուժ, ոչ Հայաստանը, ոչ Վրաստանը, ոչ Ադրբեջանը, այդ Սիրիան, Իրաքը չունեն։ Հիշում եք, երբ որ Սադամ Հոսեյնին ուզում էին սպանեին, ասում էին ատոմային զենք ունի, բան գնացին, սպանեցին, հետո ասացին չկա։ Չունեն։ Տարածաշրջանում ունի միջուկային զենք Իսրայելը եւ նա միակն է։ Եվ Իսրայելի թշնամիներից մեկը տարածաշրջանում, հզորներից մեկը, երևի ամենամեծը, դա Պարսկաստանն է։ Դուք Պարսկաստանը հասկանում եք, հիմա եթե Իսրայելը ինչ-որ զսպումներ ա բերում, միջուկային զենք ունի, հիմա կունենա այդ զենքը։ Եվ այդ զենքը ունենալու ժամանակ արդեն հարաբերությունները փոխվում են, Իսրայելի պոզիցիան է փոխվում, թուլանում է։
Հիմա այս նորից զանգում են Ժորժ ջան, սպասենք այս զանգը կտրվի ու կշարունակեմ այս բացատրել այս վերլուծությունը։ Ուրեմն Ժորժ ջան, հասկանում եք, ստեղ շահերի հարց է, ստեղ նա չի, որ հային սիրում են, հային չեն սիրում, այո, Ադրբեջանը թուրքը հային չի, բայց մենք էլ իրանց չենք սիրում։ Պակիստանն էլ հային չի սիրում, որովհետև մենք իրանց ընկերոջը չենք սիրում։ Պարսկաստանն էլ Պակիստանին չի սիրում, թուրքին չի սիրում։ Հասկանում եք, էդի հակը, բայց ստեղ շահերի հարց է։ Ժորժ ջան, կներեք, ես մի հատ անջատեմ, չգնաք, մի վարքյան ես այս հեռախոսազանգը լրիվ անջատեմ ու կմիանամ դες։ Ժորժ ջան, միացրեցի նորից։ Ուրեմն ստեղ շահերի հարց է գնում։ Հասկանում եք, Իսրայելը փորձում է իր պոզիցիան պահի, որովհետև Իսրայելը ՄԱԿ-ի մասշտաբով արդեն տարիներ է խախտում է տարբեր օրենքներ։ ՄԱԿ-ը ասել է դու իրավունք չունես գնաս վերցնես ինչ-որ հողեր Պալեստինայից բանից։ Պալեստինա եւ Իսրայելի քարտեզը արդեն վաղուց գծված է։ Բայց արի ու տես արդեն քանի տարի է Իսրայելը ամեն օր մի քանի մետր առաջ է գնում։ Արդեն համարյա հող չունեն պալեստինցիք։ Դա իր տեղ, բայց եթե Իսրայելը ուզում է այդ հողերը պահի, նա պետքա ուժեղ լինի, ցանկացած դեպքում երբ հարձակվում են, պետքա բոլորին ջնջի, ուժի ձևով պետքա պահի։ Այն վրա ասում որ ուժեղ է, նա ճիշտ է ասում։ Իսկ եթե նա երկար տարիներ դա պահեց, արդեն ասում են լավ 100 տարի անցել է։ Ցեղասպանության առումը ոնց է, մինչև 100 տարի պայքարում են, հիմա ասում են լավ 100 տարի առաջ է ցեղասպանություն հայկական եղել է չի։ Հասկանում եք, դրա վրա են տանում։ Սերժիկն ու Քոչարյանն էլ էին էդի անում, Սերժիկ ասում է լավ ինչքան երկար պահենք, հետո մեկ էլ տեսար Արցախը մնաց մեր մոտ, էլի սկզբուց մի երկու տարածք կտան, կտանք մի քանի տարի անցնի 5 տարածք կտանք կամ հակառակը, հետո Արցախի հարցը կլուծենք, բայց այդպես չի աշխատում Ժորժ ջան։ Պատմությունը արդեն ցույցադրել է, որ տարածաշրջաններում փոփոխություններ է լինում, ուժեր են նոր հայտ գալի, նոր մեծ, ասենք, երևույթներ է լինում, սելավներ, չգիտեմ, երկրաշարժներ փոխվում է, էկոնոմիկան է փոխվում, բան է լինում եւ հնարավոր է, որ հակառակորդները ուժեղանան եւ քո այդ պլանը, որ դու ունես, որ ուզում ես իշխես ու ուզում ես տարածաշրջանում հզոր լինես, դա կարող է չիրականանա։ Ու հիմա ներկայումս դա է տեղի ունենում։ Միջուկային զենք ունեցող Պարսկաստանը նա կհամարվի տարածաշրջանի ամենաուժեղը, Իսրայելից ուժեղ, որովհետև նրանք բնական այդ գազից, նավթից, բնությունից, Պարսկաստանի հզորությունը Ժորժ ջան, շատերը չեն հասկանում ու չգիտեն։ Գազ ունի, նավթ ունի, բնություն ունի, եղանակ տարբեր տեսակ ինչ ուզես ունի ու հզոր մեծ երկիր։ Եթե չեմ սխալվում, Հայաստանից 20 անգամ էլ մեծ։ Հələ սենց ասեմ, մոլորակի բոլոր բույսերից եւ կենդանիներից 1/4-ը դու կարող եք Պարսկաստանում գտնեք։ 20 գրամանոց մկնիկից միջև ռոզովի ֆլամինգոներ նրանք ունեն։ Նրանք որ Պարսկաստանի տեղյակ են, Պարսկաստանի Շոմա, Ալբան այդ կողմերը ջունգլիներ կան, անտառներ կան, որ մտնում ես մութ է։ Հասկանում եք, մենք շատ բաներ չենք տեսնում Պարսկաստանից, որովհետև նա երկիրը փակել են, բան ասենք իմբարգո է, այնտեղ իսլամական է, բան, բայց մի հատ ահռելի սիրունություն, ահռելի մի հատ պոտենցիալ, եթե туриզմի առումով բացվի այդ երկիրը, ուղղակի ուտելու է մնացած երկրների տարածաշրջանում, ու դա հիմա տեղի է ունենում։ Դա Իսրայելին ընդհանրապես ձեռ չի տալիս։ Միառժամանակ իհարկե ձեռ չի տալիս Թուրքիային, որովհետև Թուրքիան կարծում է, այդպես են անում, որ իրանք են հիմա կոնկուրենտը Իսրայելի։ Ու Սիրիայում է մտել, Եգիպտոսում է փորձում բաներ փոկի, Իրաքում է փորձում փոկի։ Հասկանում եք, մեծացնում է այդ օթոման բանը բարձրացնում է, եւ նրան ձեռ չի տալի, որ Պարսկաստանը ուժեղանա։ Իսկ այս ընթացքում Ադրբեջանը խաղալիք է Թուրքիայի ձեռքում։ Թուրքիայի ձեռքում դա խաղալիք է, ես ձեզ ասել եմ, եթե Ադրբեջանում հիմա ընտրություններ կազմակերպեն ու ասեն Էրդոգանին կընտրեք թե Իլյուշին, մեծամասնությունը Էրդոգանին է ընտրելու։ Ավելի են սիրում հարգում, քան Իլյուշին։ Այսինքն Թուրքիայի ուժը Ադրբեջանի վրա դա արդեն հենց այս Արցախյան պատերազմի ժամանակ Իլյուշը սխալ արեց, որ ասես գիտեք ինչ կա, Թուրքիան եկավ մեզ օգնեց, Թուրքիան այս պատերազմը տարել, հաղթել։
Միառժամանակ բոլորս հասկանում ենք, որ այդ պատերազմը Թուրքիայի հետ կապ չունի։ Այդ պատերազմի գծագրողը եւ թույլ տվողը եղել է Ռուսաստանը։ Միջև Շուշի, Լավրովյան պլան։ Հասան Շուշի ասաց երիկա, կարմիր գիծը առաջ չգնաք։ Շրջապատեցին, շրջափակեցին տղաներին, բնական ձևով Նիկոլին ստորագրել տվեցին։ Հələ այդ Միջանցք բանն էլ չթույլատրեց Նիկոլը, այդքան դիմադրեց, որ չգրվի հանկարծ Միջանցք։ Ես վստահ եմ Միջանցքի առաջարկ եղել է առաջի քանի առաջարկների մեջ, թղթերի մեջ եղել է, որը նա ժխտել է։ Հիշում եք մի գիշեր չստորագրեց, սպասում էր հաջորդ օրը ինչ-որ բանակցություններ։ Վստահ եմ սրա մասին էր խոսքը։ Մենք ուղղակի պետք է հասկանանք, թե տարածաշրջանում ինչ է կատարվում։ Շահերի հարց է, շահեր։ Ինչ վերաբերվում է Պարսկաստանի եւ Ադրբեջանի միջև պատերազմ, Ժորժ ջան, բազմիցս ասել եմ, Պարսիկի դիվանագիտությունը ոչ մեկ չունի։ Յուրահատուկ մի հատ դիվանագիտություն, նրանք դիվանագիտություն ունեն 3000 տարեկանից հին եւ միշտ աշխատել է դա, որը մեր մոտ չի աշխատել։ Մենք 1000 թվականից հետո բալանիները տվել են ուրիշին, ասել են ուրիշի տակ ապրենք, հանգիստ ապրենք։ Այսինքն ուրիշները թող մեր համար որոշեն, մենք մեր առևտուրը կանենք, հարուստենք, լավ կապրենք, ու այդ օրվանից սկսել է մեր դժբախտությունը։ Միառժամանակ Պարսիկը բալանիկը չի տվել։ Պարսիկը միշտ ունեցել է դիվանագիտություն, գեների մեջ է արդեն։ Նրանք բերում են զորքը կանգնացնում են Պարսկաստանի սահմանին, միառժամանակ արտաքին գործերի նախարարը հայտարարում է, որ շնորհավորում եմ Ադրբեջանին գրավյալ տարածքները հետ վերադարձնելու կամ այդ հայերի կողմից գրավյալը հետ վերադարձնելու համար։ Հասկանում եք ինչ են նրանք անում։ Դա հասկանալով հանդերձ ես ձեզ ասում եմ, պատերազմը Պարսկաստանի Ադրբեջանի միջև, որ կա, որ մերոնցից կան ասում են, դա ուղղակի 1%-ից քիչ է, հասկանում եք։ Որտեղ Պարսկաստանը ամեն ինչ կանի, որ պատերազմ չլինի։ Որտեղ նրան դա ձեռ չի տալի։ Պարսկաստանը 3-4 ամսից միջուկային ուժ է։ Իսկ եթե պատերազմ սկսի, տարբեր կողմ կարող է պատերազմը գնալ, տարբեր բաներ կարող են մասնակցեն, Իսրայելն էլ կարող է մասնակցի, տարածաշրջանի ամենաուժեղը հիմա միջուկային զենքով։ Հասկանում եք, Պարսկաստանը ամեն ինչ անելու է, որ պատերազմ չլինի, բայց սա այդ մտածելակերպը շատ լավ թուրքերն ու ադրբեջանցի ու Իսրայելը հասկանում են, ու նրանք սադրում են Պարսկաստանին։ Ոնց են Հայաստանին սադրում, ոնց են բերել մտել են այդ Սոտքի տարածք, Սև լճի տարածք, սադրում են, որ հայերը ինչ-որ բան անեն, բայց պարսիկները չեն տրվելու այդ սադրանքներին։ Նրանց քայլերը հաշվարկած է լինելու։ Եթե կարմիր գծեր անցնեն Թուրքիան եւ Ադրբեջանը, այո, իհարկե դա հնարավոր է, որ պատերազմ սկսի, բայց լայնամասշտաբ պատերազմ հիմա գալիս են մեծերը, ռուսերն ու ամերիկան, նրանք այս պարագայում թույլ չեն տա ուղղակի տարածաշրջանում լայնամասշտաբ պատերազմ լինի։ Նրանց դա ձեռ չի տալի ոչ Ամերիկային, ոչ Ռուսաստանին։ Ռուսաստանը փորձում է իր պոզիցիան ստաբիլ սարքի։ Խայտարակ վիճակ է Ռուսաստանի մոտ։ Իսկ Եվրոպան եւ Ամերիկան ամեն ինչ անում են, որ Հնդկաստանից գից քաշեն Եվրոպա։ Այսինքն նրանք ուզում են կտրվեն այդ կախվածությունից, այդ Կազախստան, Ռուսաստան, այդ գազամուղից, բանից։ Հասկանում եք, սա ուրիշ մի հատ շահերի հարց է, ուրիշ բան է։ Այս բոլոր կարտերը եւ դնում ես իրար կողմ, մարդ հասկանում է, որ պատերազմի լինելը կամ չլինելը շատ քիչ է հավանականությունը, իսկ չլինելը դա նես չի, որ երբեք չի լինի։ Այսինքն շանսեր կան, բայց հիմա ես ձեզ ասեմ, սա բազմիցս եմ ասել, ցանկացած բախումների ժամանակ, ցանկացած լինի Վրաստան, Ադրբեջան, լինի Թուրքիա, Պարսկաստան, լինի Թուրքիա, Պարսկաստան, Ադրբեջան, Հայաստանը պետքա չխառնվի այդ պատերազմին։ Չնդիմությունը դուրս են գալու, ասելու են գնանք, հիմա ժամանակն է կամ մեր պարսիկ եղբայրներին, ոչ։ Մենք ունենք մի քանի տարի ժամանակ, որ երկիրը կառուցենք, ոտի կանգնենք ու դառնանք իսկապես ուժեղ ուժ տարածաշրջանում, մարտունակ, էկոնոմիկայի կողմից, զենքի կողմից, բանակի կողմից։ Հիմա ժամանակը չի։ Եվ ես վստահ եմ, մեր դիվանագետները դա հասկանում են։
Հետո մենք էլ երեխա չունենք զոհելու, հասկանում եք։ Հələ չեմ ասում, որ ինչ-որ պարսիկի համար գնանք զոհվեն։ Պարսիկները եկան մեր համար զոհվեցին Ադրբեջանի հետ պատերազմի ժամանակ։ Իհարկե ոչ, որովհետև նրանց շահը նայա, որ նրանց երեխաները չզոհվեն։ Ինչի պետք է գա հայի համար զոհվի։ Բայց նույնը մենք ենք այդ հռետորաբանությունը օգտագործելու։ Ինչի պիտի հայորդին գնա պարսիկի համար զոհվի։ Այո, մենք եղբայրներ ենք պարսիկների հետ, այո, մենք նույնիսկ գենետիկական կապեր ունենք, բայց դա չի նշանակում, որ մեր շահերը դրանով համընկնում է պարսիկների շահերին։ Մենք ունենք մեր շահերը, Հայաստանի Հանրապետությունը ունի իր շահերը։ Դա կապ չունի ռուսական շահերի հետ, ոնց որ Սերժիկի ժամանակ է Ռոբի, դա կապ չունի Ամերիկայի շահերի հետ, դա սուվերեն առանձին շահ է։ Ես եթե կհամընկնի ինչ-որ երկրի հետ այդ շահերը, մենք միասին կաշխատենք այդ երկրների հետ։ Այո, դա այդպես է լինելու է։ Հենց որ Պարսկաստանի առումով, նրանք ովքեր մտածում են պատերազմ կսկսի ու մենք կգնանք նորից մեր մոտ պատերազմ, Ժորժ ջան, հավանականությունը դրա ուղղակի շատ փոքր է։ Ես երբեք չեմ ասում, երբեք չի լինի, բայց հավանականության տոկոսների հարց է, հասկանում եք։ Սա ուղղակի շատ ոչ ռեալ տարբերակ է, որ լայնամասշտաբ պատերազմ սկսի այդ տարածքում։ Պատերազմները դուք մի հատ պատմության մեջ նայեք, պատերազմ լինում է, որը Հայաստանում լայնամասշտաբ էր իմիջայլոց։ Ասենք մեծ 5, ասենք իրար վրա ազգներից 25000 զոհվել է, 4000 մեզնից համարը 30000 մարդ է զոհվել։ Այդ վիրավորներով բան, դա մեծ բան է։ Այդպիսի բաները լինում են 10 տարին մեկ ամենաշուտը։ Լոգիկայով նայեք այդ տարածաշրջաններում նայեք երբ է լինում, ոնց է լինում, կտեսնեք, որ դա այդպես է իսկապես։ Որովհետև երկրները պատերազմից հետո, թեկուզ Ադրբեջանը, հիմա նրանք իրենց ցույց են տալի հաղթական, բայց դուք պատկերացնում եք ինչքան ռեսուրս, ինչքան զենք են կորցրել, ինչքան մարդկային ուժ են կորցրել, վերականգնելու համար նրանց ժամանակ է պետք։ Բայց բարեբախտաբար ժամանակը հիմա աշխատում է մեր կողմից։ Իսկապես դա այդպես է, որովհետև մենք ունենք ժողովրդավարական պետություն, որը իսկապես ավելի գիտունակ է, քան հները ու Ադրբեջանի կառավարությունը եւ ղեկավարությունը, եւ մենք առաջընթաց ունենք։ Ցանկացած բնակավարում, հնայով, էկոնոմիկայի զարգացումով, զենքերի առումով, ուսման առումով, հավատացեք, Հայաստանը մոտ ապագայում, մի ասենք 2-3 տարվա մեջ տարածաշրջանում լինելու է ամենազարգացածը այդ առումներով։ Ես չեմ խոսում հələ բարեկեցիկ կյանքի մասին։ Դա ասել եմ 20 տարի, այդ ժամ 20 տարուց հետո իմ ուզած երկիրն է։ Արտուրիկները, նարեկները, Աննաները, ովքեր հիմա ծնվում են մեր բալիկները Հայաստանում, նրանք ապրելու են բարեկեցիկ Հայաստանում, նրանք ամուսնանալու են, ընտանիք են կազմելու այդ բարեկեցիկ Հայաստանում։ Հիմա ժամանակը չի պատերազմի, ժամանակը չի սադրելու, որ գնացեք խփեք մեր, ասես բան են, չի ասում են մեր երկիրը, ազգները բռնած են, մենք դուք եկեք հանգիստ նստել եք Հայաստան։ Ինչ եք սպասում, գնանք ազգների հետ կռիվ անենք, թուրքերի հետ։ Գնացեք, ձեզով է բռնել։ Այս հարցը չեք տվել այդ հներին, Ժորժ ջան։ Նրանք որ ձեզ ասում են, ասենք 100,000 5 է։ Հայաստանում այդ 5 կլանը 100,000 է։ 100,000-ով գնացեք, մտեք Արցախ կռիվ արեք, ձեզով է դեմը ձեր պահել։ Կարող է Արցախի դռները փակեն, կամ այդ Գորիս Կապան ճանապարհն է փակ։ Գնացեք, մտեք քարով, բանով դուք ուժեղ եք։ Գնացեք կռիվ արեք ազգների հետ։ Իհարկե չեք էտո։ Հասկանում եք, որ ասենք այդպես դուք սադրում եք, բայց հասկանում եք պատերազմ սկսավ նորից հայ դուք հո չեք էթալու։ Էլի հայ հասարակ մարդու երեխաներն են տանելու կոտորեն։ Այդ դրա համար Ժորժ ջան, խնդրում եմ մի տրվեք սադրանքներին, ընդհանրապես սառը դատողություն, հետևեք նորությունները, բայց եմ որ ասում եմ բժշկի աշկով նայեք, ոչ թե էմոցիոնալ էսի սենց ասեսնեն, հիմա այս մակի առումով մի հատ տեսեք ինչ կարևոր օր էր այսօր, այս շաբաթը ընդհանրապես, ինչ կպատմական շաբաթ էր, հասկացողը կհասկանա, չհասկացողն է, ինչքան ուզում ես բացատրի կամ իրան հետաքրքիր չի, հասկանում եք։
Ժորժ ջան, տարածաշրջանի առումով մի բան էլ կասեմ, որ Ռուսաստանի պոզիցիան Հայաստանի եւ Ադրբեջանի եւ Վրաստանի առումով, որովհետեւ այդ երեք երկրները տրանզիտ երկրներ, ասենց ասեմ, Ասիան կապում են Եվրոպային եւ միշտ կարեւոր տեղ են եղել ու այդ պատճառով, որ այդ անցքն է, այդ տրանզիտն է, միշտ պատերազմ, դժբախտություն եւ այլն եւ այլն։ Մոնգոլներից բռնած, արաբներից բռնած այդտեղով են բարձացել վերև Եվրոպա։ Ուրեմն Ռուսաստանը սենց մի հատ բան ունի։ Դա գաղտնիք չի, որ նա ռումբեր է պատրաստել տարբեր երկրներում, Ադրբեջան, Հայաստան, Վրաստան, հետո օգտագործել է դա։ Ասենք այդ անկլավները, որը ասենք Վրաստանում այդ Աբխազիան բանը, որ պոկեց, չէ, պոկել է Վրաստանից, Հայաստանից ասենք Արցախի կեսը, ասենք Ստեփանակերտ թողել է հայերի մոտ, Շուշին հադրութը թողել է ադրբեջանցիների մոտ։ Հայերը ասում են էդի մերն է, ադրբեջանցիներն ասում են սաղ մերն է։ Հասկանում եք, ռուսը սա հենց այնպես չի անում, սա նա օգտագործելու է։ Ժամանակը որ եկավ, որ այս պոզիցիան արդեն պետք է փոխվի ու չի կարող sense պահի, նա առաջարկելու է, ասել է, եթե իմ հետ ես, կտամ քեզ։ Ասենք Ադրբեջանին ասի, եթե դու իմ հետ գաս միութենական այդ Բելարուսի հետ միանաս այնտեղ, ես այդ Շուշին հադրութը նես կանեմ, քո մոտ կմնա մշտական։ Պատկերացնում եք, չէ՞։ Տանիքը ցնին դեր։ Հայաստանին հակառակը, ասի լավ, Ադրբեջանը չի ուզում, չի կարողանում, Թուրքիան չի թողում, դու արի միացի մեզ, Շուշին հադրութը կտանք քեզ։ Օրինական կընդունենք, մեր զինվորները կքշեն ադրբեջանցիներին կամ ասենք Միսկի խումբով կամ ՄԱԿ-ով կգնանք փակենք ու դուք կլնեք մերը։ Վրաստանին նույնպես, նա կարտ ունի, նա կարող առաջարկ անի, ասի Վրաստան ջան, մենք պատերազմ ենք արել իրար հետ, բայց արի հաշտվենք, արի այդ Աբխազիան, Օսետիան տամ քեզ, բայց արի մտի մեր այդ միութենական այդ խմբի մեջ ու մենք իրար հետ համերաշխ ապրենք։ Հավատացեք, Ժորժ ջան, այս Սովետ 2.0-ն, երկրորդ Սովետը, որը Ռուսաստանը պլանավորում է, դա ես ուղղակի հազարատ ճանապարհ նայել եմ, փորձել եմ կռահեմ ու ոչ մեկը չկա, որ այդ սովետական միության վերադարձը չլինի։ Նա լինելու է ցանկացած պարագայում։ Ստեղ մի հատ sense հարց կա, դու կարող եք ձեզ հարց տալ, բա լավ, հիմի որ Ադրբեջանն ասի արի միացի, Ադրբեջանը կեթա կմիանա ու հադրութն ու Շուշին կտա, կարող է բաններ Ստեփանակերտն էլ տա։ Ժորժ ջան, այտենց հեշտ չի հարցը։ Որովհետև նոր բացատրեցի, Ադրբեջանը սուվերեն չի եղել եւ հիմա ընդհանրապես չի։ Ադրբեջանի ապագան որոշվում է Թուրքիայի կողմից։ Իսկ Թուրքիան եւ Ռուսաստանը ինչքան էլ համագործակցեն, դիվանագիտություն իրար մորթում են, Թուրք ասում է, այդ Կրիմը ձերը չի, բայց Ռուս ասում է ոչինչ, ասա, բայց մենք կհամագործակցենք, դիվանագիտություն։ Ինչքան էլ լինի, դրանք թշնամիներ են։ Տարածաշրջանի ամենաշատ պատերազմները թշնամություն եղել է Ռուսի ու Թուրքի միջև։ Միշտ պատերազմել են իրար հետ։ Հա, հետո կիսել են, բան են արել, դե երկու մեծ ուժ են եղել, օթոմանները եւ ռուսերը։ Բայց մի մոռացեք, որ եթե Ռուսաստանը ուզենա միութենական այդ մեծ խումբը ստեղծի, Թուրքիան դրան դեմ է լինելու։ Միանշանակ։ Եվ Ադրբեջանի երբեք թույլ չի տա, որ այդ քայլին դիմի։ Հակառակը Հայաստանի մասին էլ է խոսքը։ Եթե Հայաստանը հիմա վեր-վեր է թռնում, Փաշինյանը, Հայաստանը, որ մենք Ամերիկայի հետ լավ ենք, Ֆրանսիա, չգիտեմ ինչ, հասկանում եք, եթե Հայաստանին առաջարկեն, որ գիտեք ինչ կա, բերեք Շուշին ու հադրութը տանք ձեզ, ընդունենք, ասենք, որ դա անկախ է կամ Հայաստանը, եկեք միացեք, Հայաստանը, որ ուզենա դա անի, Ֆրանսիան եւ Ամերիկան ամեն ինչ անելու են, որ դրա դեմը առնեն։ Նույնիսկ կարող է գնան Ադրբեջանին օգնեն։ Այսինքն սա մի հատ խաղադաշտ է, մի հատ շախմատի դաշտ է, որտեղ ամեն մի այս զինվորն էլ շախմատ խաղացողները կիմանան, եթե զինվորը քայլ է անում, հասարակ ամենահասարակ եւ թույլ խաղաքարն է զինվորը, բայց եթե մի հատ քայլ է անում, այդ մի քայլը կարող է սաղ դաշտի բանը փոխի պոզիցիան։ Հասկանում եք։ Երբեմն նույնիսկ այդ զինվորը մատ է անում թագավորին մի քայլով, մի փոքր քայլով, զինվորը հնարավոր է մենակ մի քայլ անի,
Սկզբում 2, բայց հետո սկսի 1-1 քայլեր։ Հասկանում եք։ Հիմա թե ապագայում ոնց կդերսևորվի մեր ապագան։ Դա կախված է մեծ երկրներից, Ռուսաստանից, Ամերիկայից, եւ միաժամանակ մեր պոզիցիայից, աշխարհի մակարդակով, այդ տարածաշրջանի մակարդակով։ Այսինքն նրանք, որ ասում են մենք ոչ մի բան չենք, Ռուսաստանը կամ Ամերիկան ոնց որոշի այդպես է, դա այդպես չի։ Նրանց որոշումը կայացվելու է այդ ժամանակահատվածում, այդ մոմենտին եւ այդ խաղաքարտի վրա, այդ դոսպեի վրա, այդ շախմատի դաշտի վրա, ով ինչ պոզիցիա ունի, դրա հիման վրա որոշումը կայացվելու։ Այդ դրա համար է կարևոր, որ ասում եմ, Հայաստանը պետք է իր պոզիցիաները ուժեղացնի։ Հայաստանը պետք է տարածաշրջանում, թեկուզ հապկում, թեկուզ ավելի մեծ մակում պոզիցիան ուժեղացնի։ Այդ դրա համար է, երբ ասում եմ, մենք պետք է հասկանանք, որ երկրներն են մեզ պետք ապագայի համար, ու ներդրումներ քաշենք այդ երկրից բերենք Հայաստան։ Ֆրանսիայից, Հոլանդիայից հարյուրավոր միլիարդներ եվրոներ պետք է քաշենք, բերենք, ներդրենք, երբ որ մենք դա կանենք եւ Հայաստանի վտանգ կսպառնի, հոլանդացու սիրտը կսկսի թփրտալ, որովհետեւ նա ոչ թե հային սիրում, այլ մտածում է փողերս կորավ, ինվեստիցիաներս էսա կկորի ու կպաշտպանեն Հայաստանին։ Ոնց որ Անգլիան էր անում, հիմա անում է Ադրբեջանի համար։ BP, այդ նավթի կամպանիաները, բոլորը անգլիական կամպանիա է։ Նավթը բանը բերում է Ադրբեջանից։ Ահռելի գումարների մասին է խոսքը։ Դու կարծում եք Անգլիան կգա Հայաստանին հիմա կպաշտպանի։ Անձնական շահերը դա թույլ չի տալիս։ Հենց որ Ժողովուրդ ջան, սա ասելով հանդերձ բազմիցս ասել եմ, թշնամանալ ինչ-որ երկրների հետ, Ռուսաստան, Ամերիկա, Ֆրանսիա կամ Վրաստան բան, Թուրքիայի, Ադրբեջանինը հասկանալի է։ Նրանք իրաց թշնամաբար են պահում, նրանք մեր թշնամիներն են։ Բայց Ռուսաստանի հետ, Ամերիկայի հետ, Ֆրանսիայի հետ, Հոլանդիայի հետ, Վրաստանի հետ չի կարելի թշնամանական լեզվով խոսալ։ Շահերի հարց է, եթե շահերը համընկնում է, այդ երկրների հետ համագործակցել է պետք։ Այսինքն, եթե ես բազմիցս կարդում եմ, որ սպիտակ թուրք, ես հասկանում եմ ում մասին է խոսքը, բայց տեղ կա, որ չի կարելի դա արտահայտվել։ Մանավանդ ես Կրեմլի մասին չեմ խոսում, նրանք իրենց թուրքությունը արդեն ցույց են տվել, բայց ռուս ժողովրդին չի կարելի անկյուն կանգնացնել։ Ռուս ժողովուրդը մեր բարեկամն է։ Հասկանում եք։ Սիրենք, հարգենք միմյանց։ Սա ասելով հանդերձ, մի անգամից այդ բանն էլ ասեմ, որ չնդիմությունը, հները հիմա ամեն ինչ անում են, որ Հայաստանին վնաս տան։ Իրենց կարծիքով Հայաստանի պետությանն է վնաս տալի, բայց պետությունը Հայաստան է, Հայաստանը ժողովուրդ է, ժողովուրդը պետություն է, ընտրել են։ Այսինքն վնաս են տալի Հայաստանի Հանրապետությանը տարբեր ձևերով, ձևերից մեկը այն է, որ տուրիստներին վտարեն Հայաստանից։ Տուրիզմը ուզում են ոչնչացնեն։ Թշնամություն ռուսի դիմաց, դուք պատկերացնում եք, ինչ որ ռուս գա Հայաստան բռնեն ծեծեն, բռնեն բռնաբարան, ինչ որ բան անեն ու ասենք ռուսերը չգան Հայաստան։ Հիմա Հայաստանում մեծամասնությունը տուրիստների Ռուսաստանից է գալի։ Երկրորդ մի հատ մեծ խումբ ահռելի գալիս է Պարսկաստանից։ Պարսիկ տուրիստներ։ Այդ պարսիկ տուրիստների մեջ ասեցի Պարսկաստանում ապրում է 25 միլիոն, 30 միլիոն ադրբեջանցի։ Պարսկական ադրբեջանցի, գենետիկայով պարսիկ են։ Այդ տուրիստներից, որ գալիս են Հայաստան, 75-80%-ը ազերի են այնտեղի։ Այսինքն խոսում են թուրքերեն ինչ-որ դիալեկտով լեզու եւ դրանց մեջ կա, այո, այնտեղ իրանց մոտ թուրքական լիքը ապրանք կա։ Եթե նորդ, ասենք Թաբրիզ, Մաբրիզ այդ կոմերը գնում եք Հայաստանի սահմանից ներքև, բոլորը թուրքական ապրանքներ են հագնում, շորերով, ասենք այդ թուրքական դրոշակն էլ է դրա վրա լինում։ Հիմա իրանց թուրքերը սարքում են, դրանք էլ հագնում են։ Նրանք պրոբլեմ չունեն Թուրքիայի հետ, հասկանում եք, բայց երբ գալիս են Հայաստան ու ասենք հետևին թուրքական դրոշակ է կպած, ինչ որ մեկ ասում է, սա թուրք է, սա եկել է պրոպագանդիստ է, բռնեք, տարեք, սպանեք, հասկանալով հանդերձ են անում դրանք, հները։ Նրանք գիտեն, որ դա թուրք չի,
Նրանք գիտեն, որ դա ազերիա Պարսկստանի, բայց այդպեսով նրանք ուզում են տուրիզմը վերացնեն։ Ամեն ինչ անում են, որ Հայաստանում տուրիզմը փչացնեն։ Ես մենք գիտենք, Հայաստանի տուրիզմը չեն գալի հիմնականում Ամերիկայից, Եվրոպայից, Ռուսաստան, Պարսկստան։ Գումարներ չէ գալի բյուջետ, գումար են բերում, այդ մարդիկ գալիս են, ինչ որ ես պարսիկների հետ ստեղ խոսացել եմ, մեր մոտ ապրող պարսիկներ, իհարկե ադրբեջանցի այդ նորթից, բայց ստեղ են ապրում, իրանքի պարսիկ են իրենց համարում, թուրք չեն համարում։ Ստեղից գնացել էր Հայաստան ու հետ էր եկել ու ասում էր Հայաստանը էս ինչ լավ երկիր է, ու հայերը ինչ լավ ժողովուրդ է։ Ստեղ էլ էր մեր հետ շփում, ասում էր լավ են, բայց Օսմանների ժողովուրդը բաց, ազատ, լավ ժողովուրդ։ Հասկանում եք, այդ սֆերան, որ ինչ որ շատերի մեջ կա, դա հիմա ուզում են փոխեն։ Տեսա այդ խրխրոցով, այդ չաղտղեն, այդ Միկադավա, ինչա էլի խոսում էր, ասում էր թուրքերը եկել լծվել են ու խոսում է ռուսերենով։ Արա այդ խորխրցնելու փոխարեն ռուսերեն խրխրցնում ես։ Հայերեն սովոր, եկա մեծ 130 կիլոանոց կաբան ես, կներեք Ժորժ ջան, ուղղակի զայրույթ է բերում։ Մտել ես Ռուսաստանի կողմից եկել ես ռուսական պրոպագանդա ես անում, տուրիզմն ես փչացնում են, տղեկի պոզիցիաներն էիր նկարում մի ժամանակ գցում բան, համացանց, չափ կա, ձև կա ամեն ինչի, զսպեք ձեզ։ Հիմա էլ կպել եք տուրիզմն եք ուզում ոչնչացնեք։ Դուք տեղյակ եք ինչքան մարդ է ապրում, իր հացի փողը տուրիզմից է գալի Հայաստանից։ Մենք փորձում ենք այդ տուրիզմը զարգացնենք։ Երեք խոսում էի, հանդիպում կար այդ հոլանդացու հետ, որը մեծ ինվեստիցիաներ են ուզում անեն, Ծաղկաձորի մասին հետաքրքրություն կար, բան կար, որ ինվեստիցիաներ անեն, բան։ Բայց դուք այդ հները դա էլ չեն թույլատրում, չէ, ուզում են խանգարեն, որ հանկարծ տուրիստները չշատանան, որ հանկարծ փող չգա Հայաստան, բյուջե չմտնի, որ չասեն Նիկոլի ժամանակ սարքեցին էսի էնի։ Բայց դուք Նիկոլի դեմ պայքարելու փոխարեն չեք հասկանում, որ հայ ժողովրդի ու Հայաստանի դեմ եք պայքարում։ Այն օրը տեսա մի հատ զինվորական էր այդ տղեն, երիտասարդ տղա, բայց մտքի այդ մտահաղացումը, ասում է այս հները Փաշինյանին ավելի շատ են ատում, քան թե իրանց մեր երկիր էս Հայաստանը սիրում են։ Այսինքն այդ ատելությունը Փաշինյանի ավելի մեծ է, քան թե իրանց սերը դեպի իրենց հայրենիք։ Ու դա դատապարտելի է, Ժողովուրդ ջան։ Դատապարտելի է ուղղակի։ Սա ասելով հանդերձ միշտ ասել եմ, դուռը բաց թողեք։ Մի փակեք ոչ մեկի վրա, եթե ինչ-որ մեկ ուզում է վերադառնա, ուզում է միանա ժողովրդին, ու ասենք այն մեծ թալանչիներից չի, ժողովրդին չի սպանել, բան չի անել, օրինակ Մգեր Արմենիա։ Տեսա մի քիչ առաջ, մինչև լայֆը մտնելը, որ Մգեր Արմենիան ասում է, ես իմ կարծիքը փոխել եմ Փաշինյանի մասին, մոտեցումը բանը, ոնց որ բան է, էլի, ոնց որ եմ որ ասում է լավ, ժողովրդավարական բան, ես համաձայն։ Մգեր Արմենիան փոխել է կարծիքը, լավ է արել։ Ես չեմ ասում բերեք մցրեք ԿՊ, դա ԿՊ դենի ընդհանրապես պոլիտիկայից հեռու պետք է մնա, բայց չի կարելի Ժորժ ջան հիմա քլնգել, որ դու դեմ ես ինչի հետ եկար բան։ Մարդը կարծիքը փոխել է։ Հիմա շահեր է, թե ինչ է, զգում է որ չի կարող, բայց մարդը հետ է եկել, չէ։ Ավետարանի մեջ այդ պատմությունը կա, չէ, որ որդին գնում է, հետո վերադառնում է, հերը նորից ընդունում է։ Մնացած որդիները ասում են, ինչի ես ընդունում, թողեց գնաց բան, ասում է տղա ջան, նա կորած էր, գտա, դուք իմն եք, իմ մոտ եք, բան, բայց նրան գտա նորից, հասկանում եք։ Թող բոլորը վերադառնան, Ժորժ ջան, թող վերադառնան եւ մենք մի բռունց կդառնանք վերջապես։ Համահայկական հիմնադրամի տնօրենի հետ նոր խոսում էի, ինքն էլ է պատմում, ասում է պատերազմի ժամանակ, ասում է ես տես բան չեմ տեսել։ Մի բռունցք էինք դարել, ինչ դաշնակ, ինչ իմքի քայլական, ինչ կին, ինչ տղամարդ, բոլորս հայ էինք, բոլորը մասնակցում էին։ Մարդ կա, բացատրում էր այդ մարդը բանան 30,000 եվրո գնացել է բանկից պարտք արել, ուղարկել է համահայկական հիմնադրամ, որ Հայաստանում զինվորներին օգնի։ Այդ մարդը միջև հիմա պարտք է փակում։ Բայց պատկերացնում եք դուք այդպես բան լսած գա, գնա մեկ ինչ որ ուրիշ ազգ, ես չեմ ճանաչում, գնա բանկից պարտք անի իր երկրին, իր ազգին ուղարկի, որ ինքը պարտքով ստեղ ապրի, բայց այնտեղ որ ասենք օգնի։ Կան Ժողովուրդ ջան, կան, ես ասում եմ, ես մեր հայրի ցավը տանեմ, ես իմ Սփյուռքին իսկապես սիրում, հարգում եմ, Սփյուռքը ցուցադրեց, որ մենք կարող ենք դա անենք։
Բայց երբ պատերազմը վերջացավ, պատերազմը եթե մենք հաղթեինք, հաղթողների մեջ, ասենք հարցեր չի ծագում, հաղթել ենք, ուրախանային, բայց երբ պարտություն է լինում, արդեն դժգոհություններ ու հարցեր է գալի, դա բնական է։ Բայց չի կարելի ուղղակի որպես փոքրամասնություն հելնել փողոցի մեջ գոռալ, մենք ճիշտ ենք, միասնական մի երկու հատ լոզունգ ասել այդ մեր պատմական, որ հայ ժողովուրդ քո փրկությունը միասնության մեջ է, ու հետո ասել մեծամասնությունը 90-95%-ը թող միանա մեզ, որովհետև մենք ճիշտ ենք։ Դա չի կարելի անել։ Դրա համար իմ հորդորը բոլոր սեպարատիստներին, բոլոր նրանք, ովքեր փոքրամասնություն են եւ քլնգում են ղեկավարությանը եւ ժողովրդին, այն ամենավերջի բառերով, էլ ժեղ, էլ չգիտեմ ինչ, էլ հետամնաց, էլ ինչ, թարգը տվեք, միասնական եք ուզում լինեք, միացեք ģեր մեծամասնությանը, ոչ թե կոչեր արեք եկեք միացեք մեզ, վերջացրեք այս կապիկությունները, ձեր լավի համար եմ ասում, որովհետև Հայաստանի այդ բռնած ճանապարհը դուք էլ չեք կարող խանգարեք, Հայաստանը գնում է դեպի բարեկեցիկ կյանք, Հայաստանի Հանրապետության քաղաքացին զարգանում է, թե բնական շրջապատի առումով, թե ուսման առումով, բոլոր բնագավառներում այնտեղ առաջընթաց կա։ Ոչ եմ անում, միացեք իրար, ժողովուրդ ջան, իմ մեջ չարություն չկա, ես ոչ մեկի չեմ ատում, ես դուռը բաց եմ միշտ, ճիշտ է, ես չեմ խոսում մարդասպաններ, մեծ փալանչիներ, նրանք պետք է պատասխան տան, դա ուղղակի բարոյական բաները թույլ չի տալի, որ նրանք ասեմ, եկեք միացեք ինձ, այդպես բան չկա, բայց ģեր մեծամասնությունը ժողովրդի, թեկուզ այն հների մեջ էլ, ասենք մի մաս կա, որ ասենք մեծ հանցագործներ չեն, հասկանում եք, իսկ եթե ուզում են նրանք վերադառնան, թող միանան ժողովրդին, սփյուռք, սիրում հարգում եմ ձեզ, մենք Հայաստանի ողնաշարն ենք, մենք դրսում ենք ապրում, բայց մենք հզոր ենք Հայաստանից, պետք է ամեն ինչ անենք, որ Հայաստանը եւ Հայաստանի հայը լավ ապրի, երբ դա եղավ, Հայաստանի հայը լավ ապրեց, մեր բոլորիս դժբախտությունները կվերջանա, վստահեցնում եմ ձեզ։ Ժորժ ջան, հիմա այս թեման մի քիչ երկար տևեց, բայց կարևոր օր էր այդ ՄԱԿ-ի առումով եւ տարածաշրջանի մասին մի փոքր խոսացինք, հարկ էի համարում, որ դրա մասին խոսայի։ Լուսաբանել է պետք եւ վերլուծությունը իմ անձամբ դա կարևոր եմ համարում, իհարկե ես ձեզ միշտ ասել եմ, եթե ես ինչ-որ բան կարծում եմ, դա չի նշանակում, որ դա աբսոլյուտ ճշմարտությունն է կամ ես ճիշտ եմ կամ ուրիշ թեզեր չկան, սա ուղղակի իմ փոքր միտքն է, բայց իմն է եւ կիսվում եմ ձեր հետ, եթե համաձայն եք, համաձայն չեք, եթե ինչ-որ ուրիշ կարծիքներ ունեք, հարգում եմ եւ այո, ամեն մարդ իրավունք ունի ունենա իր կարծիքը։ Բայց այս մասը հիմա թողնենք մի քիչ հանգստանա, ես ձեզ խոստացել էի, որ կպատմեմ համահայկական հիմնադրամի տնօրենի հետ հանդիպման մասին, որտեղ այսօր պետք է հանդիպեինք, առավոտը դուրս եմ եկել, մի քանի հանդիպումներ կարևոր ունեցել եմ, հետո վերջապես Ամստերդամում հանդիպեցի Լայցեպլայնում իմիջիայլոց միասին մի բան կերանք, մի բան խմեցինք, միասին զրուցեցինք եւ շատ հաճելի էր համ այդ զրույցը, համ Լայցեպլանում լինելը, որովհետեւ համահայկական հիմնադրամի տնօրենը պարոն Հարութունը ինձ մի փոքր պատմեց այդ Լայցեպլայնի պատմության մասին, ուրեմն Լայցեպլայնը դա մի մաս է Ամստերդամի մի կենտրոնական հիմա կարևոր մասից է, որտեղ շատ ռեստորաններ կան։ Ու այդ ռեստորանների սկիզբը առաջին ռեստորանը դրվել է հայերի կողմից։ Մի հայ եկե ու ռեստորան է դրել ու շատացել են ռեստորանները։ Հիմա այնտեղ բազմազան ռեստորաններ կային, այսօր լավաշ ռեստորանում էինք ու հայ կան, նույնիսկ պիցերիաներ իտալական, բայց գիտենք որ հայատերը։ Մի խոսքով շատ հաճելի էր, որ տեսա, հանդիպեցի մարդկանց, Օզբիլիս ֆուտբոլիստի հայրիկին հանդիպեցինք իրանց ռեստորանում, մի խոսքով հաճելի է, երբ տեսնում ես հայերը լավ առաջընթաց ունեն, հայերը ռեստորաններ ունեն, բիզնեսներ ունեն, սիրտս բացվում է, ուրախանում եմ։ Բայց իհարկե իմ այցը Ամստերդամ
դրա համար չէր, իմ այցը նրա համար էր, որ ես պետքա ինֆորմացիա ունենայի եւ տնօրենը հիմնադրամի խոստացել էր, որ կբացատրի թե գումարների մասին ինչեր են արել, գումարները ոնց է հավաքվել եւ այլն, եւ այլն։ Ուրեմն հիմա մի մեծ մասով ուզում եմ ձեր հետ կիսվեմ, Ժորժ ջան։ Երբ պատերազմը սկսվեց Հոլանդիայում եւ Բելգիայում դրամահավաք սկսվեց։ Սփյուռքը միշտ եղել է Հայաստանի կողմին, դրանում խոսք չկա։ Ուղղակի այդ միասնականությունը ես տեսա ու բոլորս տեսանք, բոլորը անխտիր մասնակցել են դրամահավաք, շուրեր, հեռադիտակներ, այդ պաշտպանողական այդ բաներից, շորերից զինվորներ եւ այլն, ամեն ինչ մարդիկ արել են։ Նոյեմբերի 9-ից միջև այդ ալ, որ մենք գիտենք, որ արդեն պատերազմ կարող է լինի, սկսվեց, սեպտեմբերից սկսվեց, կներեք, միջև նոյեմբերի 9-ը։ 9-ից հետո հանդարտվեց, սրտերս կոտրված էր, բոլորինը չէինք սպասում, որ այդպես պարտություն կլինի, այդպես կվերջանա, հողերի տարածքների կորուց եւ այլն։ Բայց այդ ընթացքում սեպտեմբերի վերջից միջև նոյեմբերի 9-ը ահռելի շարժ է եղել։ Մեծ գումարներ են եկել համահայկական հիմնադրամի վրա Հայաստանում եւ մասնաճյուղի վրա Հոլանդիայում։ Այդ ընթացքում ես ասացի, շատ հայեր, ես մարդ գիտեմ մեքենան ծախելա, միակ մեքենան որ ունի, ծախելա այդ փողը տվելա համահայկական հիմնադրամին։ Այդպեսի հայրենասեր մարդիկ, որ ես չեմ կարող ուղղակի շղթեմ, հասկանում եք, այդպիսի մարդուն ուղղակի սիրել եւ հարգել է պետք։ Եղել են, շատ են եղել հայեր։ Բելգիայի համայնքը մեշոկով գումարներ են բերել, մեշոկով բերել են, ձևակերպել են, սպիտակացրել են, մի խոսքով։ Համահայկական հիմնադրամը փողերը ստացել է մասնաճյուղը, դա տարբեր երկու բան է, համահայկական հիմնադրամը ընդհանուրն է, մասնաճյուղը Հոլանդիայի եւ Բելգիայինն է, նրանք էլ գումարներ ստացել են։ Ուրեմն մոտավորապես 1 միլիոն մինչև ամսի 9 ուղարկել է համահայկական հիմնադրամը Հոլանդիայի Armenia Funds-ը ուղարկել է համահայկական հիմնադրամ Հայաստան պատերազմի զինվորների եւ այլն համար, իսկ ամսի 9-ին երբ ստորագրվել է թուղթը հրադադարի, Հայաստանում էլ նա ինքը ասաց, երբ տեսել են, որ ասենք մտնում են պետության շենքը քանդում են, ջարդում են, որոշում է կայացվել համահայկական հիմնադրամի հոլանդական մասնաճյուղի նախագահության, ասենք այդ կառավարիչների խմբի կողմից, որ գումարը դեռ չտրամադրեն եւ եթե գումարը տրամադրում են, դա անեն ինքնուրույն եւ համագործակցեն ընդհանուր համահայկական հիմնադրամի հետ։ Ինչ որ միտեղ սա լոգիկայի մեջ է, ես հասկանում եմ, ինչ որ միտեղ ինձ կարողացել են համոզել, որ այո, դա ճիշտ որոշում էր։ Դե Հայաստանում չգիտեին, շատերը կային, ասում էին հիմա Փաշինյանին կսպանեն, հները կգան, չգիտեմ ինչ, չգիտեմ, հասկանալի։ Այդ ընթացքում, այսինքն այդ ահռելի գումարների գալը, ինչ որ տրանսակցիաներ, փոփոխումներ ա եղել, ես միշտ ասել եմ, որ ցանկացած պարագայում հանրությունը պետք է իմանա ինչքան գումար է եկել, ոնց է եկել եւ ոնց է ծախսվում եւ ոնց է ծախսվելու։ Եվ այն ինֆորմացիան, որ մենք ստացել ենք, դա ուղղակի բավական չի։ Մենք պետք է իմանանք, որովհետեւ անձամբ, հիմա ես ասեմ, ես անձամբ գումար եմ փոխանցել համահայկական հիմնադրամին Հոլանդիայի Armenia Funds-ին։ Իմ ընկերներն են փոխանցել, լիքը մարդկա Հոլանդիայում փոխանցել են։ Ու այդ մարդիկ, ասում են, գիտեք ինչ կա, մենք այդ գումարը փոխանցել ենք։ Աստված սիրեք, ձեզ երկար կյանք տա Աստված, որ հավաքել եք այդ գումարը տրամադրում եք Հայաստանին, բայց մենք ուզում ենք իմանանք որտեղ եք տրամադրում։ Ուրեմն այս բացատրությունը, թե որտեղ է տրամադրում, ինչ է, ինչպես է օգտագործվում, բերանացի դա ինձ արդեն բացատրվել է։ Այսինքն հիմնադրամի տնօրենը իմ հետ մի քանի անգամ կապ է ստեղծել, այսօր էլ մանրամասն հայտնեց, ասեմ նույնիսկ տարվա այդ ընդհանուր ռեպորտը, թե ինչ անում, այդ թղթաբանությունը ինձ նա ներկայացրեց։ Բայց իհարկե իմ իմանալը դա քիչ է։ Հանրությունը պետք է դա իմանա։ Ես նորից խնդրեցի
եւ հորդորեցի հարգարժան տնօրենին, որ տեղյակ պահի կառույցի բոլոր կառավարիչներին, որովհետեւ միայն տնօրենը այնտեղ չի որոշում, ասենք կառավարիչների խումբն է որոշում, որ խնդրում եմ եւ հորդորում եմ շուտապույտ ձևով հանրությանը ներկայացրեք բոլոր այդ գումարների ծախսման ներս գալու պարագաները եւ ծախսման սխեմաները, թե ոնց է ծախսվել եւ ոնց է ծախսվելու, որովհետեւ այնտեղ հələ լիքը փող կա մնացած։ Հոլանդիայում մենք լիքը փող ունենք։ Այն բաները, որ նրանք ծախսել են, որոշ բաներ տեսա շատ խելացի ձևով են արել, համագործակցել են համահայկական հիմնադրամի հետ Հայաստանի, ասենք պրոյեկտ կա, եթե 1 միլիոն իրանք են դրել, 1 միլիոն էլ համահայկական հիմնադրամն է դրել ու 2 միլիոնով, ասենք կողից ինչ-որ փողեր են հավաքել ու պրոթեզավորում, այնտեղ մի խոսքով պրոյեկտներ են անում, որը զինվորի համար է եւ այո, դա ընդունելի է իմ համար։ Բայց հանրությունը դա պետք է իմանա եւ տեղյակ լինի։ Ամսի 3-ին թե 4-ին հոկտեմբերի կառավարիչները համահայկական հիմնադրամի Armenia Fons-ի հավաքվելու են իրար մոտ նորից քննարկելու են այս հարցը։ Խնդրանք եւ հորդոր, որը ես տնօրենին հիմա այսօր էլ ասեցի եւ խնդրեցի։ Տրամադրեք, խնդրում եմ բոլոր ինֆորմացիան հայ եւ ինչու ոչ հոլանդացի հանրությանը։ Ես եւ խնդրանքա, եւ հորդորա, եւ իմ սպասելիքը նա է, որ եթե ամսի 3-ին, 4-ին այդ խումբը հավաքվում է եւ քննարկում են, դրանից հետո շուտապույտ կտրամադրվի ինֆորմացիան հայ համայնքին։ Հոլանդիայի եւ Բելգիայի հայ համայնքին, որովհետեւ նրանք են այդ գումարները տվել, նրանք են այդ գումարների տերը։ Եվ ես կսպասեմ մի փոքր էլ, որովհետև իմ շահը, Պողոսի շահը, Պետրոսի շահը շատ փոքր է ընդհանուր մեր Հայաստանի, մեր հայ համայնքի շահից, եւ ես ինձ մի փոքր կպահեմ հիմա։ Եվ չեմ ինչ-որ պահանջներ ներկայացնի կամ ինչ-որ բան անեմ, բայց ամսի 3-ից 4-ից հետո ես սպասում եմ մեր հարգարժան Armenia Fons-ից, որ նրանք ներկայացնեն հանրությանը, թե ինչ ծախսեր են արվել, ոնց են արվել եւ ինչա արվելու այդ գումարներով։ Ես անձամբ ունեմ արդեն, ինձ ուղարկեց, ինձ տվեց, ես ունեմ այդ բաները, բայց ես համահայկական հիմնադրամի ոչ կառավարիչ եմ, ոչ էլ ինչ-որ առնչություն ունեմ իրանց հետ եւ իմ պարտականությունների մեջ չի մտնում, որ ես ներկայացնեմ դա մեկ, երկրորդն էլ դա ապուշություն կլինի, եթե ես ներկայացնեմ համահայկական հիմնադրամի շարժուձևը եւ նրանք ինչ են արել, ինչ չեն արել, դա չեմ կարծում ճիշտ է։ Դրա համար ես կսպասեմ, ես տեղյակ եմ Ժորժան, հիմա փակագծեր էլ չեմ բացի, կսպասեմ եւ հորդորել եմ եւ մանավանդ խնդրել եմ եւ խնդրում եմ նորից Armenia Fons կառավարիչներ կառույցի բոլորին է վերաբերվում, թե Penningmeister-ին, թե սեկրետարիսին, թե գլխավոր անձանց։ Խնդրում եմ ձեր այդ հավաքույթից հետո կարճ ժամկետներում ներկայացրեք հանրությանը բոլոր ինֆորմացիան։ Սա ամբողջ ասում եմ ամենայն հարգանքով եւ ամենայն հասկացողությամբ, որ սեպտեմբերից նոյեմբեր շատ բաներ ա եղել, ժամանակ էր պետք, միգուցե ժամանակ ա պետք, բայց ժամանակը սպառվում ա, հասկանում եք։ Ես կարամ 20 տարի սպասեմ, բայց ես երբեք հայ համայնքին 20 տարի սպասել չեմ տա, հասկանում եք։ Իմ եսը շատ փոքր ա։ Հայ համայնքը, հայ դիասպորան Հոլանդիայի եւ Բելգիայի մի մասը, մի մեծ մաս սպասումներ ունի, ինչ որ միտեղ էլ ինձանից, որովհետեւ ես եմ այս թեմայով զբաղվել, ես խոսք եմ տվել, որ միջև վերջի կետն էլ լինելու է։ Ու կլինի դա, թե ձախ գնանք, թե աջ գնանք,
բայց իհարկե շնորհքի սահմաններում եւ ըմբռնումով իրար հետ եւ այլն եւ այլն։ Ժորժան, ես ձեզ շատ սիրում հարգում եմ, իսկապես պարծենում եմ մեր սփյուռքով, սփյուռքի հայությունը բոլորը, ես հիմա չեմ ուզում կազմակերպություններ կամ ինչ-որ խմբեր ասեմ, բոլորը պատերազմի ժամանակ ապացուցեցին, որ այո, մենք կարող ենք համախմբենք։ Ես սփյուռքից խնդրում եմ, որ իրար հանդեպ ըմբռնումով իրար հետ մոտեցեք, հարգանքով եւ կարծիքների տարբերությունները մի կողմ թողնենք, եթե մենք վեր ենք կարծում Հայաստանի շահը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու բարեկեցիկ ապրելու կյանքի շահը, մնացածը պետքա մի կողմ դնենք ու միասին աշխատենք, որ Հայաստանը կառուցենք։ Կառուցենք ոչ թե մեր համար առաջնային, կառուցենք առաջնային Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, իսկ եթե հետո կուզենանք գնանք այնտեղ ապրենք, Աստված սիրեք, գնացեք, ես էլ կարող եմ գնամ ապրեմ։ Ապագան ոչ մեկ չգիտի, իմ ընկերներից արդեն շատերը գնում են այնտեղ ապրում են եւ շատ ուրախ են, որ գնում են, ընդունվում են շատ լավ։ Բայց բերեք դա միասին անենք, Սփյուռք ջան։ Մենք միասնական ուժեղ ենք, Սփյուռքը դուք չեք պատկերացնի։ 7-8 միլիոն հայ Սփյուռքում մենք ահռելի ուժեղ ենք, ֆինանսներով, ուղեղի աշխատանքով, նոր գեներացիան, որը ծնվեց մեծացել է այստեղ։ Ես ուղղակի հրաշալի երիտասարդներ եմ տեսնում, դա ուղղակի այդ արտահանումն է եղել խելքի նրանց ծնողների կողմից, որ դուրս են եկի երկրից, պապերը բան։ Հիմա ժամանակն է, որ այդ խելքի ուժը օգտագործենք, ֆինանսները, ամեն ինչը, որ Հայաստանը սարքենք։ Հայաստանի Հանրապետության իմ քույրերին, եղբայրներին մի ընկճվեք։ Ժորժան, ես ձեզ իսկապես վստահեցնում եմ, Հայաստանը ճիշտ ճանապարհի վրա է։ Ես իսկապես հավատում եմ դրան ու ձեզ հորդորում եմ, որ մի հուսահատվեք, միշտ դրական ձևով մտածեք, ամեն ինչ լավ է լինելու։ Ձեր կյանքը նրանց, ովքեր հիմա ծանր է, օրեցօր, ամիս, տարի լավանալու է, բայց ձեր երեխաները, ձեր թոռները ապրելու են բարեկեցիկ Հայաստանում։ Մենք ամեն ինչ կանենք մեր ուժերի չափով, որ դա այդպես լինի։ Ժորժան, ես ձեզ շատ սիրում հարգում եմ, մնացեք բարով, միշտ նոր հանդիպում, շուտով նորից կկապնենք, սիրում եմ ձեզ։